մենք ինչ-որ տեղ մի քիչ ռիսկի ենք գնում, երկու եզրայիններն ավելի բարձր են խաղում պաշտպանների մասնախոսքը։ Երկրորդ կեսում տղաներին մենք մարզչական շտաբով հուշեցինք, որ շտապողականություն կա մի քիչ։ Շտապել ու արագ խաղալը դա տարբեր բան է, իհարկե հաղթելու ցանկությունը շատ մեծ էր տղաների մոտ, դրա համար էպիզոդներ կար սխալ որոշումներ էին կայացնում գրոհի ճիշտ ուղղությունը ու ճիշտ ուղղություն տալու համար։ Համենայն դեպս երկրորդ կեսում արդեն ինչ-որ չափ շտկվեց նամալան փոխարինումներից հետո, պետք է նշեմ, որ այդ ֆուտբոլիստներով դաշտ մտան փոխարինման, կարելի ասել հենց բեկումնայինը դա եղավ։ Ոչ, ես բազմից նշել եմ, տղաներին հենց մարզումների ընթացքում հենց խաղից առաջ հրանգումի ժամանակ էլ նշեցի, որ հեշտ չի լինելու, մենք գիտենք, Արարատը շատ կազմակերպած պաշտպանվում է, ամենադեպս շատ բարդ է լինելու, տենց բան չկար, որ ասենք կարող է թերագնահատեին կամ բան, որովհետև բոլոր ֆուտբոլիստները պրոֆեսիոնալ տղերք են, հասկանում են, ուղղակի այդ շտապողականություն հենց ցանկություններ, հաղթանակից մեծ ցանկություններ, որը ուզում էին ասպես նախորդ երկու խաղերում մենք հենց առաջին կեսում կարելի ասել հարց լուծեցինք, հաշի մեջ առաջ անցանք, բնականաբար այդ հրանգումն էլ կար, որ ինչքան հնարավոր շուտ գոլ խփել, եթե շուտ գոլ խփենք կարող է ավելի հանգիստ ընթանալ խաղը։ Ամենայն դեպս սենց գնաց, ինչքան ուշացավ գոլը, այդքան ավելի լարվածությունը մեծանում էր։ Արարատը բոլոր կազմակերպված էին պաշտպանում նախ, հետո մեծ ուժերով էին պաշտպանում ու այդքան էլ հեշտ չի հենց այդ ձև պաշտպանություն տանելը, երևի հաշվի էին առել նաև մեր նախորդ խաղերը, ամենայն դեպս այդ տպավորությունը իմ մոտ այն է, որ մեր Հայաստանի առաջնության թիմերի համար ինքը հեշտ մրցակից չի լինելու, մյուս խաղերում ինքը շատ միավորներ է փախցնելու մրցակիցներից։ Մենք որոշել ենք, որ ամեն խաղին նոր գլխավոր մարտի որոշել է, որ նոր ավակ ընտրենք, ամեն մեկին տանք հնարավորություն, որ առաջ տարի որակներ ձեռք բերի։ Մարտին Արձանյանը Սահմանակենտրոնական պաշտպանության դիրքը մենք տեսել ենք, այսօր հայերենի դիրքը արդարացեց, ասենք Արդեն ունիվերսալ տղա է, ինքը կարա ձախմ է, խաղա, կենտրոնական պաշտպաներ խաղա, հենակետայիններ խաղա, աջ էր, ուղղակի վերջում հոգնել էր մի քիչ արդեն, դեռ փոխարինվեց։ Ինչպես? Ինչի հետ էք բացատրում, որ վերջում հոգնել է։ Արդեն, է? Չէ, ընդհանրապես, թիվի է բացասը։ Դե գիտեք, ես երևի գոլից հետո ուղղակի կոտրվեցին տղեկը, հոգնածություն չեմ կարծում, ինչ-որ հոգնածություն կար, ուղղակի գոլից հետո արդեն տղաները պայքարում էին 0-0 հաշվի ժամանակ, հնարավորություն ունեին գոլեր խփելու, հաղթելու, գոլը կոտրեց տղեկին, ներևի չկարողացան վերականգնվել, շարունակել նույն ոգով, այդ իմ կարծիքն է։ Դե հոգեբանական վիճակը չի կարա լավ լինի, իհարկե վիճակից դուրս գալու համար հաղթանակ է պետք, որ այս վիճակից դուրս գան տղաները։ Լավ չի, պարտությունները իհարկե իրա բացասական հետքեր թողում ատարեցի հոգեբանության վրա, բայց դե փորձում ենք, աշխատում ենք ինչ-որ բան փոխել, անընդհատ խաղացողներին փոխում ենք, որպեսզի կարողանանք թարմ ուժեր հաղորդենք։ Տեսնենք, հաջորդ խաղերին փորձենք ինչ-որ թարմություն մտցնել, փորձենք հաղթել, մի այդ հաղթանակ որ լինի, հոգեբանությունը կփոխվի տղաների մոտ։ Պատրաստվելու ենք, ոնց որ պատրաստել ենք ամեն խաղին, կարծում եմ երկկողմանի խաղ խաղանք մի հատ, բնական իրավունքով պատրաստվել ենք, ոնց որ ամեն խաղի պատրաստում ենք։